Oamenea să curii, zaslasați-ne în mijlui Sfânt Maria, Andeveți, oamenea-i săr, pofti și rovăste, Testume vor gaile gali se tovume voci carneni e pachu. E gaile hapsta cu meneranț cu țărum. Cani vor varscane e voci carneni e mar occianu. Iesem la hovivă. E vceanaciume în voci carneni e vceanaciume meranțiți. Inci pe sahai din vceanaciume, iese vceanaciume în oră, e vim chiar că cam din voci carneni e mar. Iesunem nae al voci carneni. Որոնք այս պարախին չեն, նրանց ևս պետք է այստեղ բերեմ, և իմ ձայնը պիտի լսեն, և պիտի լինեն մի հող, և մի հողին։ Այսօր մեր եկեղեցին կատարում է տոնը, Գրիգոր Աստվածաբանի Եկեղեցու ընդհանրական եկեղեցու մեծանուն հայրապետներից վարդապետներից մեկի տոնը Ես նախ ձեզ համար ընթերցեմ շնորհ պատրիարքի գրքից Գրիգոր Աստվածաբանի համառոտ վարդը Գրիգոր Նազիազյանցի Աստվածաբան Զավակն է Նազիաս քաղաքի եպիսկոպոսի, ծնված 329 թվականին։ Դասընկերն է եղել Բարսեղ Կեսարացու և Գրիգոր Մյուսացու, և երեքը միասին կազմում են հայրենիան եռյակը, որ եկեղեցու մեջ կոչվում է Կապադովկյան հայրեր։ Ինքն էլ նրանց պես, ինքն իրեն նվիրեց երիտասարդ տարիքից ճգնողական կյանքի, որ շատ էր հարմար իր հաշվող և աղոթասեր բնավորությանը։ Սակայն հայրը հակառակ իր որդու կամքին, իր եպիսկոպոսարանը հրավիրեց նրա և ուսակրոն քահանաձեռնադրեց 362 թվականին և 33 տարեկանի շուրջ։ Եվ իր օգնականը կարգեց։ 10 տարուց հետո եպիսկոպոս ձեռնադրվեց Սամիսա փոքր քաղաքի համար, որտեղ այդպես էլ գնալու առիթ չունեցավ երբևէ, քանի որ ծերացած, որ բոլոր գործերը իր վրա էին ծանրացել։ Իր հոր մայից հետո 374 թվականին կրկին քաշվեց ճգնողական կյանք վարելու, այս անգամ Կիլիկիայում։ 379 թվականին Կոստանդնապոլիս կանչվեց, ուր իր հյութեղ քարոզներով ամենքին սիրաշահեց և մեծապես նպաստեց Նիկեա հոգու և հանգանակի հաղթանակին։ 381 թվականին ընտրվեց Կոստանդնոպոլսո պատրիարքը։ Եվ Անտիոքի պատրիարք Մելիտոսի մահից հետո նախագահեց Կոստանդնապոլսո երկրորդ եզերական ժողովը։ Սակայն վարչական գործերը հակառակ ու տապխալի գտնելով իր հայեցողական խառնվածքին, մի տարի հետո հրաժարական տվեց և քաշվեց իր ծննդավար Նազիաս իր հորենական կալվածքը և ինքն իրեն նվիրեց հայեցողական կյանքի և գրական աշխատանքի։
Այնտեղ էլ բաղճանվեց 389 թվականին։ Թողել է մատենագրական 6 բաստակ, որ իրեն արժանապես աստվածաբան կոչման արժանացրեց։ Եղել է նաև հոգելից քարոզիչ և բանաստեղծ, եկեղեցուն ժառանգություն է թողել բազմաթիվ քարոզներ և հոգևոր բանաստեղծություններ։ Իր գործերն էլ իր երկու ընկերների գործերի պես վաղուց ի վեր թարգմանվել են հայերեն, ավելի քան 40 կտոր կամ 40 հատոր։ Այս էր Գրիգոր Աստվածաբանի համարոտ վարքը, որ ներկայացնում է Սնոր Պատրիարքը։ Գրիգոր Աստվածաբանը և բոլոր սրբերը մեզ մի բան են սովորեցնում։ Ինչ? Ինչի համար է մարդը ապրում ես աշխարհի մեջ? Որտեղից է գալիս և ուր է գնում? Եվ ինչ է մեր կյանքի նպատակը? Սրբերը նրանք են, որոնք շատ լավ հասկացան ես և իրենց կյանքով իրագործեցին։ Տեսնում ենք, այս համարոտ վարքի մեջ նույնիսկ երևում է, ինչ էր անում Գրիգոր Աստվածաբանը։ Անընդհատ ձգտում էր Աստծու հետ առանձնանալու, Աստծուն ճանաչելու, ինքն իրեն ճանաչելու և մեղքերից մաքրվելու։ Չէր ձգտում փառքի, չէր ձգտում պատվի, չէր ձգտում մեծության։ Զորով քահանա ձեռնադրեց հայրը, ստիպողաբար ձեռնադրեց։ Եպիսկոպոս ձեռնադրեցին, բայց այդպես էլ չգնաց այն քաղաքը, որ պիտի եպիսկոպոսություն աներ։ Ի վերջո պատրիարքը ընտրվեց Կոստանդնուպոլսով, բայց թողեց պատրիարքական գահը, փառքը, մեծությունը, քաշվեց նորից առանձնության մեջ Աստծուն մերձենալու, Աստծուն ճանաչելու, սրբվելու, մաքրվելու և Աստվարաջ ներկայանալու։ Դրա համար է մեծ եղավ, սուրբ եղավ, Աստվածաբան կոչվեց։ Ցավոք սրտի, մենք բոլորս մարդ արարածը հեռացել ես ճշմարիտ ճանապարհից մեր կյանքի, և այս աշխարհի մեջ տարբեր տեսակի գործեր, զբաղմունքներ, նպատակներ, մեծամեծ բաներ ենք հնարել մեզ համար, ինչը մենք պիտի իրագործենք։ Մեկը ազգ ա փրկում, մեկը մարդկությանն ա փրկում, մեկը, չգիտեմ, գյուտեր պիտի անի, մեկը պիտի աշխարհը զարմացնի, մեկը պիտի իր բարեկեցությունը ապահովի։ Սրբերից ո՞րն էր սրա մեջ, ոչ մեկը։ Ի՞նչ էին անում։ Ճանաչում էին Աստծուն և Աստծուն ճանաչելով իրենք իրենց էին ճանաչում։ Ես է մեծահույն գործը որ մարդը գիտյանի։ Պարսեղ կեսարացին Աստծուն ճանաչիր ինքդ քեզ։ Հետաքրքիրը, մի երկու տարի առաջ մի տղայի հետ զրուցում էի բանտում, դե ասում եմ, ժամանակն է, որ խնդրագիր գրես, որ քո բանտային կարգավիճակդ փոխեն, ռեժիմդ փոխեն, ասում է ինքը ինձ հարցում է, ասում է, ինչի համար, ասում եմ, դե որ կամաց ազատվես մի օր։
ասում է ինչ որ ես հիմա անում եմ այս պայն ինձ ազատություն պետք չի ես հիմա փորձում եմ ինքս ինձ ճանաչել բանտում կլնեմ թե ազատության մեջ ինքս ինձ ճանաչելուն ոչ մի բան չի նպաստելու կամ չի խանգարելու հիմա իմ նպատակը ինքս ինձ ճանաչելն է Ես երիտասարդ դերևս ասել էր այս ճշմարտությանը. Այն նպատակին, ինչ Աստված մեզ, ինչի Աստված մեզ կոչել է. Եվ այսօրվա ընթերցումների մեջ մի քանի հատվածներ կար, որ իմ հոգու հետ խոսեց և ուզում եմ ձեզ էլ ներկայացնել. Լսեցեք իմաստությունը և դուք կլինեք իմաստուն, ասում է առակած գիրքը, մի շեղվեք դրանից, երան է այն մարդում, որ կլսի ինձ և այն մարդում, որ կպահի իմ ճանապարհները, մշտապես կտեկնի իմ դռների առջև և կպահպանի իմ դռների շեմերը, իմ ուղիները կյանքի ուղիներ են և տերն է սահմանել իմ կամքը, բայց ովքեր մեղանչում են իմ դեմ, նրանք անպարշտանում են իրենց հոգու մեջ և ովքեր ատում են ինձ, նրանք սիրում են մահը։ Այս առաջի մասը խոսքերի մեծապես վերաբերվում էր Հովհան Աստվածաբանի և բոլոր սրբերին, որ փնտրում են տիրոջ ճանապարհները, տիրոջ իմաստությունը, մշտապես տկնում են տիրոջ դռների առջև, որպեսզի դռները բացվեն իրենց համար և իրենք մտնեն այդ դռներով։ Օսե Մարգարեն էլ ասում էր, ձեզ համար արդարության սերմեր ցանեք, և կենաց պտուղ քաղեք, վառեցեք ձեզ համար գիտության լույսը, փնտրեցեք տիրոջը, մինչև որ արդարության պտուղները հասնեն ձեզ։ Ահա սրբերի ճանապարհը, ահա մարդու կյանքի ուղին ու նպատակը, փնտրեցեք տիրոջը։ Ամովսը մեզ զգուշացնում է այն բոլոր բաների համար, Ամովս Մարգարեն, ինչի մեջ գտնվում ենք մենք այսօր, աշխարհ ինչի մեջ գտնվում է, մենք բոլորս ինչի մեջ ենք գտնվում, ինչ է ասում Մարգարեն։ Դռների առաջ նրանք ատեցին հանդիմանողներին և սուրբ խոսքերը պիղծ դարձրին։ Դրա համար աղքատներին նեղելով և նրանցից ընդրությամբ կաշարդ առնելով շքեղազարդ ապարանքներ պիտի շինեք, բայց չեք բնակվի նրանց մեջ։ Գեղեցիկ այգիներ պիտի տնկեք, սակայն նրանց գինին չեք խմելու, չեք խմի, քանի որ ես իմացա ձեր բազում անպարշտությունները, ու սարսափելի են ձեր մեղքերը, արդարին ոտնակող էիք անում կաշար կարնելով և աղկատին դռնե դուր էիք գծում, ահա թե ինչու նա ով իմաստուն է այդ ժամանակ կլրի, քանի որ ժամանակը չար է, բարին փնտրեցեք և ոչ թե չարը, որպիսի ապրեք և ձեզ հետ կլինի ամենակալ Տեր Աստվածը, ինչպես որ ասում էիք, թե ատեցինք չարը և սիրեցինք բարին։ Հովհան Աստվածաբանը ատեց չարը և սիրեց բարին։
ես աշխարհի բոլոր տեսակի գայթակղությունները, մեծությունները, հաճույքները, փառքերը, հանգստությունները սիրեց Աստծուն, սիրեց Աստծուն մերձենալը, սիրեց Աստծով ապրելը. Այսօր մարդիկ մտածում են, ասում են, հա, էլի Աստծով, բայց մենք ես պիտի անենք, են պիտի անենք, պիտի զորանանք, պիտի հզորանանք, պիտի չգիտեմ սարեր շուրտանք, չգիտեմ ինչեր անենք, սուտ խապկանք, ոչ մի բան էլ շուրտ չես տա, մինչև քո մեղքերի սարը շուրտ չտաս, ոչ մի բան էլ չես ասնի, մինչև ինքդ քեզ չճանաչես, ինքդ քեզ չմաքրես և ինքդ քեզ չպատրաստես Աստծո հետ հանդիպման։ Այս է բանը, մնացած բաները, խապխանքային բաները, մնացած բաները, մեծ հաշվող եմ ասում, մնացած բաները, երկրորդական, երրորդական նպաստող, գործակցող, հիշենք սրբերի, միշտ իրենց վարքերը հիշենք, իրենց բարեխոսությունը խնդրենք, իրենց օրինակը մեր աչքի առաջ ունենանք, և մեր հոգու մեջ ձգտենք այս բանին, ձգտենք դեպի բարին, չարից հրաժարվենք, իսկ բարին միակ Աստված է, ամեն օր փնտրենք Աստծուն, ինչպես սրբերը փնտրեցին, որ մի օր գտնենք, այլապես չեն գտնում, առանց Աստծո փնտրելու մարդ չի հասնելու Աստծուն։ Եթե մարդ այս աշխարհի մեջ կենդանի չէ, երկնքում կենդանի չի կարող լինել։ Կենդանությունը սկսում Աստծոից, Աստծո հետ լինելը սկսում Աստծոից, չես կարող այստեղ Աստծո հետ չլինել, ու ակնկալել, որ անդերցյալով երկնքում Աստծո հետ լինես, սրբերը այստեղ էին Աստծո հետ։ Տոքսուր Գրիգոր Աստվածավանը բարեխոս լինի մեզ համար, Աստծո շնորհով ես ձեր խաղաղությունը անում։ Ես ուներս համարձակաձայ բարբարով, բանալս բերանս մեր, հարդալս կեզ երկնալիտայ, երկել և ասել։ Oh,
mai departe, și când tu e pari, ai să-mi e nici pe la mediană, ai să-mi e amen. Oh,
Este de jur, orice se clasă de la